Բարի երեկո, ԱՄԵԿ Plus-ի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը։ Ընտրություններն անցել են ազատ, արդար եւ թափանցիկ վաղուց ի վեր, այլևս վստահություն չներշնչող այս գնահատականը հերթական անգամ հնչեցվեց նախորդին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանի կողմից սեպտեմբերի 18-ին կայացած թիմ ընտրությունների վերաբերյալ։ Հիշեցնենք, որ այդ օրը Հայաստանի 5 մարզերի թվով 317 համայնքներում տեղի ունեցան թիմ ընտրություններ, որոնց արդյունքներով Հայաստանի համայնքապետերի մեծ մասը, ինչպես եւ նախկինում, շարունակեցին մնալ հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, ՀՀԿ-ի առաջադրած 237 թեկնածուներից հաղթեցին 161-ը։ 20 համայնքներում հանրապետական կուսակցությունը պարտվեց, սակայն չնայած դրան ՀՀԿ-ում հայտարարեցին լիարժեք հաղթանակի մասին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւս գոհ մնաց սեպտեմբերի 18-ի ընտրությունների արդյունքներից, այստեղ հայտարարեցին հանգրվանային հաղթանակի մասին։ Սեպտեմբերի 18-ի ընտրությունների արդյունքներում անգամ առաջընթաց գրանցեց հայ հեղափոխական դաշնակցությունը։ Կարելի է ասել, որ այդ ընտրությունների թերևս ամենամեծ անակնկալը քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուի հաղթանակն էր, նոր կյանք համայնքում այսպիսով քաղաքացիական պայմանագիրը ունեցավ իր առաջին կուսակցական համայնքապետը։ Սեպտեմբերի 18-ի ընտրությունները աչքի ընկան նաև աղմկալի կրիմինալ միջադեպերով, մասնավորապես ընտրություններից 1 օր առաջ Էջմիածին քաղաքում թեկնածուների միջև տեղի ունեցավ միջադեպ, հնչեցին կրակոցներ, ծեծ կրտուկ, իսկ հոկտեմբերի 2-ին կայանալիք ընտրություններից առաջ էլ ողբերգական դեպք տեղի ունեցավ Գյումրիում Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Վարդևան Գրիգորյանի որդուն գտան հրազենային մահացում վիրավորմամբ։ Ապրիլյան պատերազմից հետո, հուլիսյան դեպքերից հետո շատ է խոսվում համակարգային փոփոխությունների անհրաժեշտության մասին։ Երկրի առաջին դեմքի մակարդակով տրվեցին եւ տրվում են հավաստիացումներ դասեր քաղելու եւ եզրահանգումներ կատարելու մասին։ Եթե սեպտեմբերի 18-ի թիմ ընտրությունները այդ ուղղությամբ ստուգատեսի առաջին եւ թերևս ավելի թեթև փուլն էին, ապա հոկտեմբերի 2-ին կայանալիք ընտրությունները իրական փորձակար են դառնալու հատկապես Գյումրիում եւ Վանաձորում, որտեղ ինչպես գիտեք, ընտրությունները անցկացվելու են նոր համամասնական ընտրակարգով։ Վանաձորում ընտրությունների մասնակցում է 8 կուսակցություն, իսկ Գյումրիում 10 կուսակցություն եւ 1 դաշինք։ Ինչպիսին էր թիմ ընտրությունների առաջին փուլը եւ նաեւ դա աչքի առջև ունենալով ինչպիսին կարող է լինել երկրորդ փուլը եւ ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ հոկտեմբերի 2-ի թիմ ընտրություններից։ Այսօր այս հարցերն են քննարկելու թիմ ընտրություններ փորձակար խորհրդարանական ընտրություններից առաջ թեմայով մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճի ընթացքում։ Մեր այսօրվա հյուրերն են Ազգային ժողովի հանրապետական կուսակցության պատգամավոր Լեռնիկ Ալեքսանյանը, հոյդակազմակերպական լիազոր մարմնի անդամ Արթուր Եղիազարյանը, Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Վահե Էնֆիաջյանը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ կուսակցության մամլոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ մեր բանավեճը սկսելը տեղեկացնեմ, որ այն տևելու է 1 ժամ։ Բանախոսներից յուրաքանչյուրին ընձեռվելու է իր մտքերը արտահայտելու համար հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Սկզբնական շրջանում ձեր թույլտվությամբ հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև միմյանց դուք ինքներդ հարցեր ուղել։ Եվ այսպես պարոն Սիմոնյան, թերևս սկսենք ձեզանից, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս թիմ ընտրությունները ձեզ համար առաջինն էին, դուք այսպես ասենք նորեկ եք եւ ըստ էության առաջադրված լինելով, եթե չեմ սխալվում, 4 համայնքներում դուք գրանցեցիք հաղթանակ։ Ինչպիսին է ձեր գնահատականը սեպտեմբերի 18-ին կայացած ընտրությունների վերաբերյալ։ 3 համայնքներում ենք մենք առաջադրված եղել՝ Իրինդ, Ոսկեվազ եւ Նոր Կյանքում։ Նոր Կյանքում հաղթանակ գրանցեցինք, որը որ մենք ճիշտ ասած շատ ջանք երանդ եւ կյանք ենք դրել այդ հաղթանակի վրա։ Ես այստեղ լսացի, որ դուք ասում եք, որ իշխանությունը ի դեմս ՀՀԿ-ի հայտարարեց, որ իրենք հաղթանակ են տարել,
եւ ինչպես նաեւ նշեցիք, որ տարբեր տեղերում տարբեր կուսակցություններ հաղթանակ են տարել, բայց ես ուզում եմ մի ուղում եւ բան ավելացնել, անկախ թե որտեղ ով ինչ հաղթանակ է տարել եւ որ կուսակցությանն է փոխանցվել համայնքի ղեկավարի պաշտոնը, իշխանության եւ ընտրությունների եւ իշխանության գործելաոճը որևիցե ձեւով չի փոխվել։ Այսինքն ասել եւ ասել թե ընտրությունները այլևս առաջվանը չեն խոսել եւ ասել որ որևիցե բան է փոխվել, մեկ քայլ առաջ է կամ որևիցե բան նույնը չէ, սխալ կլինի։ Իշխանությունը բնականաբար արել է եւ կանի ամեն ինչ իր տեղերը պահելու համար եւ այն թե ինչ հաջողություն կունենա կուսակցությունը կախված է նաեւ թե այդ կուսակցությունը ինչ քայլեր կձեռնարկի եւ ինչ քայլեր կանի։ Ուստի կուզենայի հենց ի սկզբանե մի գնահատական տալ, որը կարող ենք քննարկել բնականաբար, որ ընտրությունների անցկացման որակի, ընտրությունների ժամանակ ընտրախախտումներ անելու որակի եւ գործելաոճի մեջ որևիցե բան չի փոխվել։ Ամեն ինչ մնացել է նույնը։ Փոխվում է ուղակի ընդդիմության որակը, փոխվում է լինում է տեղի ունենում սերնդափոխություն, իդեպ սերնդափոխություն տեղի ունենում նաեւ հանրապետական կուսակցության մեջ, ոչ միայն այլ ուժերի մեջ։ Դիտերևս այսքանը կապված ընտրությունների հետ, շատ ուրախ եւ հպարտ ենք մեր հաղթանակով նոր կյանքում եւ վստահ եմ, որ թե Վանաձորում, թե Գյումրիում հոկտեմբերի 2-ին մենք նույնպես կունենանք մեր ներկայացուցիչները քաղաքային իշխանությունների մեջ։ Մինչ Վանաձորին եւ Գյումրիին անդրադառնալը, այ կխնդրեմ հիմնավորեք, ինչից ելնելով եք պնդում, որ որակական որևէ փոփոխություն չէր եղել եւ ամեն ինչ մնացել էր նույնը, ինչպես նախորդ ընտրություններում։ Դե բոլոր համայնք, ճիշտ է, համայնքները բնականաբար տարբերվում են իրարից, բայց բոլոր տեղերում բոլոր մեզ հայտնի տարբերակները փորձվել են, որ փորձել են կիրառել, ինչպես նաեւ գիտենք, որ դուք ինքներդ նշեցիք Էջմիածնի դեպքը, Գյումրիի դեպքը եւ այլ, այսինքն որևիցե հիմք չկա հակառակը պնդելու համար։ Այսինքն միակ հիմնավորումը տալ, թե որոշ տեղերում հանրապետական կուսակցությունը, իշխող կուսակցությունը տեղը զիջել է, ինձ համար դա ներեցեք հիմնավորում չի, առավել եւս, որ մեծ մասամբ զիջել է իշ սատելիտ կուսակցություններին, կամ ասենք նույնիսկ տեխնացու չի առաջադրել, օրինակ Ոսկեվաս գյուղում, որտեղ արդեն 20 տարի է, եթե ոչ ավել, ղեկավարում է վերածնունդի կամ հիմա նախկինում օրինաց, հիմա վերածնունդի գյուղապետ։ Այսինքն խոսել նման բաների մասին կարծում եմ վաղ է։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, հաջորդը պիտի խնդրեմ ձեզ ներկայացնել ձեր գնահատականը։ Այ նորաստեղծ ընդդիմադիր ուժի ներկայացուցիչը պնդում է, որ որևէ բան չի փոխվել եւ այս անգամ էլ ընտրությունները անցան այն նույն որակով, ինչպես որ եղել են միշտ։ Խնդրեմ ձեր արձագանքը։ Բնականաբար ես համաձայն չեմ իմ գործընկերոջ հետ, ընդդիմադիր, ինչու բան փոխվել է եւ դա ազգում են իրենք նաեւ մարդիկ, որոնք ընդմեն ընդդրությունների փոփոխություն ինչքանով է տարբերվում, ինչ աստիճանի, ինչքան սա այլ հարց է, բայց որ փոփոխություն կար եւ այդ արդյունքները, այնոր ասված որ այսինչ համայնքում 20 տարի ես մարդն եւ հանրապետական կուսակցությունը տեխնատություն չի առաջադրում, ուրեմն իրոք հանրապետական կուսակցության համար ես դա դեզ ասում եմ եւ իմ անձնական կարծիքը այն խողանոցը որտեղ ընդրություններից առաջ մարդիկ խոսում են, ուրեմն մենք հաղթանակ կուսակցությունների դեմ, հաղթանակ, ասենք, չգիտեմ, այսինչ կուսակցությունների դեմ երկու տեխնոլոգիա, ուրեմն այդ ձևով չի նայում այս ընդրություններին, նայում է բնականաբար կուսակցական շահերը կան, բայց նաև համապետական ընդրություններից տարբերվում ադրանով դիմ ընդրությունները, որ այնտեղ անձնավորված է ավելի եւ շատ կարեւոր է, որ համայնքապետը ընտրվի գյուղի բնակչության մեծամասնության, այսպես ասած, ընտրություններով եւ վայելի եւ վայելի եւ վայելի, չէ, վայելի այդ հեղինակությունը։ Ուրեմն բնականաբար, չէ, եկեք ես ուզում եմ մի քիչ ավելի անկեղծ խոսակցություն տանեմ, բնականաբար այն տեխնարությունները, ովքեր հանրապետական կուսակցության իշխանությունների այսպես ասած աջակցությունն են վայելում, բան ինչ որտեղ ունեն նաև առավելություն, ոչ միայն վարչական լծակների կիրառման, մարդիկ են մտածում են վաղը այսօր աշխատելու ենք,
այս մարդկանց հետ։ Համենայն դեպս իշխանությունների հովանավորությունը ունի եւ դրական եւ բացական իր ազդեցությունը։ Դրական։ Իսկ դուք ընդունեք, որ իշխանությունները հովանավորում են։ Չեն հովանավորում իշխանությունները, հանրապետական կուսակցությունը աջակցում է իր տեխնացիոն, այսինքն տարբեր բաները։ Ինչին է հովանավորում։ Հանրապետական կուսակցությունը բնականաբար եթե հանրապետական կուսակցության անդամ է, դրա տեխնացիոն բնականաբար մենք պետք է աջակցենք դրան։ Բայց տեղեր են նրանում, որ մենք չենք էլ աջակցում հանրապետական կուսակցության անդամին, տեսնելով որ այն հեղինակությունը չունի գյուղում, որ ունի մեկ ուրիշը, որ անկուսակցական է եւ հնարավոր է նաեւ աջակցենք նաեւ ոչ հավար։ Ուրեմն ընտրություններից առաջ այս տարբերությունը որ շատ քննադատվում հանրապետական կուսակցությունը, ուրեմն իրոք հանրապետական կուսակցությունը մինչեւ ընտրությունները այդ կապվածությունը գյուղերի հետ շատ ավելի մեծ է եւ դա է այն մենք մի քիչ առաջ մինչեւ էս խոսում էինք, դա է այն գերավականը, որ հանրապետական կուսակցությունը ավելի շատ տեղեր ավեսնում դիմ ընտրությունը, որտեւ ավելի շատ է շփվում դիմ բաները։ Հիմա ես ես շեշտադրում եմ ուզում անեմ, որ հետո այդ հարցին չանդրադառնամ, ուրեմն շատ կարևոր է հանրապետական կուսակցության մեջ, չի հաշված, չեմ ասում իրականը, չի ասած դեպքեր, որոնք իրոք կուսակցական շահ են հետապնդում։ Կուսակցության իշխանությունները, եթե այդ մարդը գյուղում հեղինակություն է վայելում, եթե այդ մարդը գյուղում աշխատելու է, կարիքը չկա, կարիքը չկա նրան փոխարինել մեկ ուրիշով։ Այս ուզում եմ այդ օրինակ մի հատ անպայման ուզում եմ հնչեցնեմ, գներեք մի ոգի։ Ձեր ժամանակը սպառվեց, ուղղակի։ Լավ, եթե դեմ չեն ձեր։ Ուրեմն այստեղ գրված է, որ ես այս նույն բանն եմ ասել, այստեղ շատ կարևոր է լրագրողների, նաև լրագրողների միջամտությունը։ Ես ուրեմն այս նույն բաներն եմ ասել, իսկ մեր հայկական ժամանակ թերթում գրվում է, որ հայկական պատգամավոր Լեռնիկ Ալեքսյանը հայտարարել է, որ իրի վերջո նոր կյանքի մասին է խոսքը, ի վերջո մեր դուրն են գալու։ Այդպես չէ։ Եվ իհարկե չէ, դա նախին ոչը չի, որ մեր դուրն են գալու։ Երկրորդը ես չենք էլ կա հարցը։ Չէ, կգաք թե չեք դա մեր դուրը, եթե գալիս են մենք հյուրասիրում ենք, եթե գաք, դու դուրը գալու խնդիր չկա, ուրեմն ես ձեզ չի ասա, ուրեմն շատ կարևոր է ճիշտ մեկնաբանելը։ Շատ լավ, պարոն Էնֆիա ջան, խնդրեմ ձեր գնահատականը ինչ կասեք, դուք տեսակ փոփոխություններ թե ոչ, ԲՀԿ-ն սեպտեմբերի 18-ի ընտրությունները որակեց որպես հանգրվանային հաղթանակ, դուք եւս երկրորդեցիք այդ կարծիքը եւ որքանով էր այս ընտրությունների արդյունքը առաջընթաց ձեզ համար մինչ այդ ունեցած ձեր արդյունքներից, նկատի ունեմ այն ժամանակ, երբ Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը ղեկավարում էր Գագիկ Ծառուկյանը իր բոլորիս հայտնի ռեսուրսներով։ Մտածեք, այս հարցին մենք ունենք մեր երկու ձևի մոտեցումը, նախ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում որպես թիմ ընտրություններ ինչ ձևով են անցել, ինչ զարգացումներ ունենք անցած 20 տարիների ժամանակահատվածում եւ այս 20 տարիների ժամանակահատվածում Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը ինչ մասնակցություն է կարողացել ապահովել եւ ինչ ձեռբերումներ արձանագրել։ Հիմա մի քիչ ավելի գլոբալ, հետո գլոբալ խնդիրների հետ կապված։ Ես առասնակ Հայաստանը, որտեղ Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը ի վերջո իր նպաստը բերում է Հայաստանի Հանրապետության պարագայում եւ մասնակցությունը ինչ որ հատվածական չի կարելի լինել։ Եվ այս տարիները արդեն բավականին չափ անցած տարիներ են, որպեսզի կարողանանք ընդհանուր առմամբ որոշակի վերլուծություն իրականացնել, թե 20 տարիների ընթացքում իմ ընտրությունները Հայաստանի Հանրապետությունում ինչ ձևով են անցկացվում։ Նախ այն, որ արդեն իսկ մենք կարող ենք արձանագրել, որ մենք ունենք գյուղապետեր, ովքեր որ անընդ մեջ 20 տարի է արդեն գյուղապետի պաշտոն են զբաղեցնում, կամ իրենց ընտանիքի, կամ մերձավոր հարազատների ներկայացուցիչները այդ պաշտոն են զբաղեցնում, ես սա կարծում եմ արդեն լավ դրսևորում եւ մոտեցում չէ։ Հիմա այս տարիների ընթացքում անկախ նրանից, որ քաղաքական ուժն է ներկայացրել ըստ իրավիճակի, տվյալ անձիկ ստեղծված իրավիճակով հաշվի առնելով, որ տվյալ համայնքում ունեն մեծ բարեկամություն, հարազատություն, ցեղը մեծ է, ասենց ձևակերպենք այս ասացը, հարազատները, բարեկամները մեծ են, բնականաբար նրանց հավակնությունները այդ գյուղում ավելի մեծ է եւ դարձել է կարծես թե ոմանց համար հավերժ պաշտոն, այսինքն գյուղական հատվածում ինչ-որ իշխանական միապետի պետական ինչ-որ կարգերը հաստատել որպես այդպեսին։ Ես իմ ձեռքի տակ ունեմ մի փոքր հաշվետվություն, որի մասին նաեւ կուզենամ հրապարակել։ Մասնավորապես սա էլի իմ խոսքը գնում է այդ գլոբալ առումով եւ կանրադառնամ արդեն քիչ անց հենց մեր կուսակցության մասով, մեր ռազմավարությանը եւ մեր մոտեցումներին։ Թիմ ընտրությունների համայնքի ղեկավարի ընտրվող 237 համայնքներից 125-ում քվեարկվել է ընդամենը 1 տեխնացուի համար։ Ինչն է խնդիրը։ Իմ գործընկերները իմ կողքը կանգնած են մասնակցություն ապահովելու, չապահովելու հարցը։ Սա քաղաքական
ծրագրերի մոտեցումների ընդրապայքար չի եղել։ Եթե թեկնածուն կամ կուսակցությունը ներգրավվածությունը հասկանում է քիչ առաջ իմ կողմից արդեն իսկ բարձրաձայնված եւ փաստացի բոլորը չեն կարող հերքել, որ դա մեր իրականությունն է։ Այդ ընդրապայքարն է գնում, անիմաստ են համար այդ ընդրապայքարի մեջ գնալ, որովհետեւ նախկինում նման ընդրապայքարը տարել է ձախողման։ Հիմա ԲՀԿ-ի թեկնածուն Կարապետ Օհանյանը կարծես մենք շատ տեղեր ենք հաղթել ու ի վերջո Հայաստանի Հանրապետությունում թիմ ընտրություններում որպես ընդդիմադիր դաշտի գործնություն ծավալող կուսակցության ներկայացուցիչ հենց Գագիկ Ծառուկյանի օրոք մենք կարողացել ենք կարծրատիպեր փոխելով լինելով ընդդիմադիր դաշտում մենք հաղթել ենք մի շարք քաղաքներում գյուղական համայնքներում ավականում Հայկի Ծառուկյանի օրոք այլ ընտրանք չի։ Ինչպես դուք իմ ժոպեներից եք հիմա վերցնում։ Ձեր կարծիքը եկեք չպարտադրեք։ Բայց Ծառուկյանը այնքան անդիմադիր է, եւ այլ ընտրանքը հենց անդիմությունն է, եւ մենք այնքան անդիմություն ենք, եւ այնքան մենք մեր ռեսուրսն ու ներուժը պայքարի մեջ ենք գնում, որ հայտնի դեպքերին առերեսվեցին եւ հայտնի դեպքերը չեմ ուզում վերլուծել։ Եվ մենք միակ քաղաքական ուժն ենք եղել, որ անդիմադիր դաշտում գործնություն ծավալելով կարողացել ենք հաղթանակներ արձակել թիմ ընտրությունների ժամանակահատվածում։ Այդ ավանդույթները արդեն տարիների պատմություն ունեն եւ այն պայքարի մեթոդները, որոնք որ արմատացած են Հայաստանի Հանրապետությունը, մենք շատ լավ նույնիսկ գիտակցում ենք, ոնց կարելի է հակադրվել եւ ոնց կարելի է պայքարել։ Եւ այս ամեն ինչի հետ կապված որպես քաղաքական գործիչ եւ քաղաքական կառույց ներքին մեր ռազմավարությունը ունենք, ոնց որ ունեցել ենք եւ հիմա էլ ունենք եւ թիմ ընտրությունների ժամանակահատվածում մենք ունեցել ենք թեկնածուներ, ովքեր որ առաջադրվել են կուսակցության կողմից եւ ունեցել ենք թեկնածուներ, ովքեր որ առաջադրվել են ներքուստ կամ մեր կողմից սատարվել են որպես անկուսակցականներ, մեր կողմից նախընտրելի մարդիկ։ Հիմա գլոբալ առումով ռազմավարությունը հաջորդի չի, արդեն սպառվեց ձեր ժամանակը, շնորհակալություն։ Դուք եք իմ ժամանակը սպառել։ Ես հենց ասելիկս չեմ վերջացրել եւ իմ ասելիկս սկսեմ շարունակել ասել։ Դուք կունենաք հնարավորություն։ Ախր դուք էլ հնարավորություն կունենաք ձեր ասելիկը ասել։ Դուք ասում եք ուղղակի մենք ընդդիմադիր ենք եղել, ես հիշեցնում եմ ձեր նախկին կարգավիճակը, պարոն Ֆիաջան, ինչի՞ է վիրավորվում ծանր տանում։ Թե հիմա էլ թե առաջ։ Շատ ուրախ եմ։ Լսում ենք մեր հաջորդ բանախոսին։ Պարոն Եղազարյան, ձեր գնահատականը խնդրում եմ նաեւ նկատի առնելով, որ օրինակ նախորդ թիմ ընտրություններում հայ հեղափոխական դաշնակցությունը ընդդիմադիր դաշտում էր, իսկ ահա հիմա այլևս ոչ ընդդիմադիր դաշտում է։ Կուսակցության գնահատականը կլինի հոկտեմբերի 2-ից, երբ որ երկրորդ փուլն էլ կավարտվի, ամբողջական պատկերը կստանանք այս ընդհանուր ընտրությունների։ Բայց գնահատելով արդեն առաջին փուլի արդյունքները, դրական տեղաշարժ կա։ Իհարկե, շատ բացական երևույթներից է, լի ազատվել հնարավոր չեղավ, բայց որ մի քայլ առաջ էր, միանշանակ էր, առաջին հերթին, հենց սկսենք նրանից, որ այս ընտրությունները, այս թիմ ընտրությունները տարբերվեցին նախորդ բոլոր ընտրություններից, թիմ ընտրություններանով, որ 11 քաղաքական ուժ էր մասնակցում, սա արդեն շարքում է հետարկությունը մեծացել էր թիմ ընտրությունների հանդեպ։ Կարող եք նայել, նախորդ տարիները նման մասնակցություն քաղաքական ուժերի քանակով չկար։ Սա արդեն նախանշան է, որ դեպի 17 թվականի խորհրդանական ընտրություններ սկսում են քաղաքական ուժերը պատրաստել, ավելի կարևորում են արդեն թիմ ընտրությունները։ Համեմատության կարգով նախորդ ընտրությունների հետ կարելի է տեսնել, որ ավելի այսպես քիչ էին կոնֆլիկտային դեպքերը, չենք բացառում, ելի եղել են, բայց այսպես պիտի նայենք դինամիկան։ Ամեն դեպքում դրական տեղաշարժ այս առնով կար, ավելի ինչ որտեղ հանգիստ էր շատ համայնքներում, երբ որ նայում ենք նախորդ ընտրությունին, տեսնում ենք այս անգամ այդ ծայրահեղությունը չկար, չգիտեմ, մի բոցը ծայրահեղություն չէ, չէ, գիտեք ինչ, հիմա դա մասնավոր մի քաղաքին է, եւ ելի այդպես կարող ենք թվարկել համատնել, մենք նայում ենք ընդհանուր մասնակցել է այսքան համայնքում է տեղի ունեցել ընտրություն, մասնակցել են այսքան, եւ այդ համապատկերի մեջ պետք է նայել, թե չէ իհարկե բոլորս էլ գիտենք եւ դատապարտում ենք նման գործողությունները։ Այս առումով հաջողներ, կոնկրետ դաշնակցության համար էլ կարող եմ ասել, այս առաջին փուլը հաջող էր, որ մենք պահպանեցինք մինչ այդ ունեցած այդ ընդդիմություն եղաժանակ ձեռք բերված այդպես գյուղապետի տեղերը, եւ այս անգամ այս թիմ ընտրություններում մենք 3 ավել գյուղապետ կարողացանք ունենալ ընտրությունների արդյունքում եւ բավականին հաջող հաղթանակով։ Իհարկե սրանից դուրս մենք նաեւ ունենք բազմաթիվ այլ անկուսակցական թեկնածուներ, որոնք դաշնակցության տեղական կառույցների կողմից կամ առաջադրվել են կամ սատարում են, որը արդյունքում այսինքն պատկերը ավելի մեծ է, բայց կոնկրետ կուսակցականների պարագայում մենք 3 գյուղապետ ավել ունեցանք այս ընտրությունների։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան,
Ինչով եք բացատրում այն, որ այս թիմ ընտրություններում, ինչպես նշեց պան Եղազարյանը, հետաքրքրությունը քաղաքական ուժերի ավելի մեծ էր, ես նկատի ունեմ դեռ մինչ հոկտեմբերի 2-ի ընտրությունները, որ գիտենք Վանաձորում եւ Գյումրիում ընտրակարգի փոփոխության պայմանավորված ակնկալելի էր, որ մեծ կլիներ, բայց մինչ այդ էլ ինչով եք բացատրում քաղաքական ուժերի ավելի մեծ հետաքրքրությունը, որովհետեւ գաղտնիք չէ, որ մշտապես ընդդիմությունը թիմ ընտրությունները համարել է անկարևոր։ Նախ ուզում եմ մի առաջարկ կանել բոլոր բանախոսներին, եկեք խոսենք փաստերով, այսինքն եթե ինչ-որ բան ենք ասում կամ ինչ-որ բան ենք հայտարարում, դրա հիմքում դնենք անուն, ազգանուն, տարեթիվ, իրադարձություն, որպեսզի համ հեռուստադիտողին, համ ներկաներին պարզ լինի, թե ինչի մասին ենք խոսում։ Ինչ հրաբերում է ինչով է պայմանավորված ակտիվությունը, ես կարծում եմ, որ հասկանալի է դառնում բոլոր ուժերի համար, որ ուղղակի համապետական ընտրություններին մասնակցելով որևիցե հարց լուծել չի լինում, որովհետև խնդիր է առաջանում տեղերում սեփական ասելիքը ասելու, խնդիր է առաջանում տեղերում կազմակերպել, ենթադրենք տեղամասերում վստահված անձերի ներկայությունը եւ այլ, այսինքն հասկանալի է, որ ընտրակարգը փոխվել է, այսուհետ մենք պարլամենտական երկիր ենք եւ մեկ անձի ընտրությունը, որը նախագահի ընտրություն էր, այլևս չի լինելու եւ շատ կարեւոր է լինելու տեղերում ներկայացված լինելը։ Կարծում եմ դրանով է պայմանավորված, որ այս անգամ բավականին շատ ուժեր մասնակցում են։ Դուք նաեւ նշեցիք, որ ընդդիմադիր ուժերի որակն է փոխվում այստեղ, այս գործոնը որը։ Դե գիտեք ինչ, նախ չեմ, ես չգիտեմ, մենք մեր թեման մի քիչ ուրիշ է, ես չեմ ուզում մտնել ընդդիմադիր եւ ոչ ընդդիմադիր ուժերի գաղափարի մեջ, որովհետեւ կոնկրետ ես մեր կուսակցությունը ոչ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը, ոչ Դաշնակցությունը չի համարում ընդդիմադիր ուժ։ Մենք ունենք դրա բացատրությունը, մենք դրա հիմնավորում ունենք, թեպետ Դաշնակցությունը չի ասում, չէ՞, որ բայց գիտեք ինչ, գործը փաստերից խոսենք, գիտեք ինչ, բոլորը կարող են, ես ու Հայաստանում այդ վատ մշակույթը, ես հղում կանեմ Բարգավաճ Հայաստան կուսակցության, նա պարոն Էֆիաջյանը ասում էր, որ իրանք որպես ընդդիմադիր բազմաթիվ տեղերում հաղթել են, բայց ընդհանրապես 1 տարի առաջ, եթե չեմ սխալվում, հայտարարվեց Տիկին Զորաբյանը հայտարարեց, որ այս հետ Բարգավաճ Հայաստանը ընդդիմադիր ուժ է, դրանից առաջ ոչ իշխանական էր։ Ինչպես նաև շատ գործողություններով այ գործողությունների մասին խոսենք։ Բարգավաճ Հայաստան համախմբել էր ամբողջ ընդդիմադիր դաշտը եւ հանրահավաքներ իրան, դա որպես իշխանություն էր գործում։ Չէ, դեպի դա դրա մասին, դե ինքը ընդհատեց, բայց ես ոչ ես չեմ ընդհատեց։ Շատ լավ, ասեք։ Ես խոսեմ փաստերից։ Կարելի է ուղղակի տեսնել, որ կուսակցությունը ազգային ժողովում ում համար ոնց է քվեարկել։ Տեսեք, իշխանության կարևորագույն մարմինը դա կառավարությունն է, որը երկու անգամ այս ընթացքում փոխվել է։ Երկու անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացիչ Էդմոն Մարուկյանը եւ ՕՅԵԿ-ը քվեարկել են Տիգրան Սարգսյանի, Հովիկ Աբրահամյանի բերված ծնախագծերին եւ բյուջեներին եւ դրանով հաստատել են այդ կառավարությունները։ Հիմա գիտեք ինչ ասել, որ այդ գործողությունը անել եւ ասել, որ դրան զուգահեռ մյուս արարքներ, դե զուգահեռ արարքները ցավոք, ես ոչինչ չեմ շարունակում, ես խնդիր չկա, ես չի խոսքի չեմ ընդհատում, ես շարունակեմ, իմ միտքը չի կտրվում, երկու անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եղել է կոալիցիայի անդամ, ունեցել է նախարարներ եւ փաստացի ղեկավարել է վերջին տասնամյակի ընթացքում փաստացի մեծ մասով ղեկավարել է մեր երկիրը։ Իրանց ղեկավարման ժամանակ եղել են քաղ բանտարկյալներ, այսինքն մարտի 1-ից սկսված այս կո, մենք մինչ օրս ունենք քաղ բանտարկյալներ, այդ մարտիկ եղել են։ Այս են փաստերը, քվեարկությունը, գործունեությունը եւ հայտարարությունը, հայտարարություն անելը, հաջողություն բավարարել է, կարող ենք այս ժամանակ ունենալ։ Խոսելով չի եւ գործնական քայլերով գնալով։ Մեր քաղաքական ուժը, միակ քաղաքական ուժն էր իր թիմով Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ, որ իրական փոփոխությունների, իրական պոտենցիալը ունենալով հանդերձ եկավ, հասավ մի իրավիճակի, երբ որ հասկացավ, որ այն արյունահեղության ճանապարհը, որը որ ստեղծվել էր եւ հնարավոր զարգացումները, որոնք որ կարող էր լինել, պարզապես այդ ճանապարհով չգնաց արյունահեղության, որպեսի մեր ազգի, մեր քաղաքացիների արյունը չթափվի։ Եվ ձեզ մի բան եմ ասում, հատկապես այս վերջի իրադարձությունների հետ կապված, ես ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում թե Գագիկ Ծառուկյանը, թե Սասնա Ծռերի տղաները իրոք իրանց հայացքների մեջ
իրոք հայրենասեր մարդիկ են, իրոք իրանց անցած կյանքի ճանապարով, հարգանքի արժանի, եւ ես մեկ անգամ եմ ասել, եւ մեկ անգամ եմ ասում եմ, նրանց համար այդ որոշումը հեշտ չտրվեց, որովհետեւ նման որոշման մեջով մենք ինքներս անցել ենք, եւ նրանք անցնելով, ես հիմա այս անհամապատասխանությունը կասեմ ու ավելի բարձր ու հստակ կլինի, երբ որ մարդիկ եկան եւ հասկացան, գիտակցաբար զենքները ուսներին գցած, այն ճանապարհը, որ ընտրել էին, որ արյունահեղության ճանապարհով պետքա իշխանափոխություն իրականացնեին, բայց երբ որ հենց որ պահը եկավ, երբ որ այդ ճանապարհով պետքա անցնեին, նրանցից ոչ մեկը չգնաց այդ ճանապարհով, ու այդ դիտակցությունը կար, ու ոչ մեն Գագիկ Ծառուկյանը եկավ, հասավ այդ կետին ու մի կողմ քաշվեց, շատ լավ հասկանալով ինչ է տեղ ունենալ, նույնիսկ սաստած ծղերի տղաները եկան, հասան այդ կետին եւ հետ կանգնեցին, քանի որ դուք մատնանշեցիք, ներկայացեցիք եւ մեր կուսակցության ախքին առաջնորդի հետ կապված ասացիք, ես դրվագներ հետ կապված, ես ձեզ մեկնաբանեցի եւ բարձրաբանեցի ընդհանուր պատկերը, որ ձեր համար ավելի պատկերավոր լինի, իսկ որպես քաղաքական մշակույթ, որպես քաղաքական մշակույթ ես հիմա անդրադառնամ նույն թիմ ընտրությունների հետ կապված կլինեմ, հարգելի Ալեն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, հարգելի մեզ լսող մարդիկ, քաղաքական դաշտում իր ներքին ռազմավարությունը կա եւ մոտեցումները կա տվյալ հարցից սկսած, նույն օրինակը այդ նախկին զարգացումները եւ համապատասխան հարգերվանը, ձեր ասած մոտեցումների հետ կապված ես ինքս կարող եմ հարցականի տակ դնել, որպես անդիմադիր դաշտում գործնություն ծավալող դու քաղաքական ուժի ներկայացուցիչ, ստեղ կանգնած մենք մեր մոտեցումներն ենք ցույց տալի, նախկինում եղած եւ արձանագրում ենք այն փաստերը, ինչ որ տեղի ունեցել, դու հանրապետական կուսակցության կամ իշխող կուսակցության կամ իշխանության կողմից վարվող քաղաքականությունը մի կողմ դրած, անդիմադիր դաշտին փորձում է գնահատական տալ, եւ անդիմադիր դաշտում այս պայքարը տարվում, այսինքն իշխանության կամ ով ինչ արի չի արի, անդիմադիր դաշտում դուք փորձում եք ինչ որ ձեր նիշան ստեղծելու, ինչ որ այս գաղափարը դա Վահան Բաբայանի խոսքերը հիշեցի կենտրոնի եթերում, երբ որ ինձ մեղադրում էր, ես ուժի ներկայացիչա եւ Վահան Բաբայանի դուք իրան ասեք, ես Վահան Բաբայանի որևիցե կապ չունեմ եւ ես նրան բարեցե բան չեմ ուզում ասել, ես ինքս տեսել եմ, որ ամբողջ ընթացքում հետս ավասար խոսեցիք, ես նույն ձև կպայեմ, ինձ ես չմտածեք, եւ այս ժամանակահատվածում ես ինքս չեմ պատրաստվում ինչ որ մեկի փոխարեն ոչ կարծիք հայտնել, ոչ էլ ասելու, Վահան Բաբայանը այլ քաղաքական ուժի ներկայացիչա, իր տեսանկյունը ունի եւ իր կարծիքը հայտնելու բոլոր իրավունքը ունի, որի հետ ինքս ես կարող եմ համակարծիք չլինել, օրինակի համար շնորհակալություն, ցավոք սրտի, մենք այդպես էլ չլսեցինք, բայց մեր բանախոսների հանդեպ ես էլ անգամ խնդրում եմ դուք զիջեք, եթե դեմ չեք, որտեվ ես մի անգամ տենց Խնդրեմ, բայց համարում։ Մի հա, շատ կա, շատ շատ կարա։ Շատ կար, եթե ինձ վերաբերվի, բնականաբար ես կարողացա։ Ես դեմ չեմ, չի կարող նման։ Կարող է, կարելի։ Մենք մյուս բանախոսներ։ Բայց ես չեմ արձան։ Բայց եթե ինձ առանջին ես բնականաբար ոչ ոք չեմ լսելու, արդա այդ ֆիլմը։ Եկեք չխախտենք, այս ժամանակ ենք։ Լսում եք, այո։ Խոսքը գնում է նրա մասին, որ ընդդիմադիր դաշտում մենք այդ փառահ պահի գծվեց, երբ որ պարոն Ծառուկյանը, չեմ հասկանում, խենք պարոն Ծառուկյանի մասին խոսեմ, եթե չեմ սխալվում, մենք ինքը հայտարարել է, որ ինքը քաղաքականությամբ չի զբաղվում, բայց մենք չգիտես թե ինչու, օգնություն, ձեր օգնության բերում ենք իրան նորից քաղաքական դաշտ։ Դուք ավելի շատ եք ասում, դուք ավելի շատ եք տալիս, փառահեղ են, երյակի են ամենապիկ ժամանակահատվածում, եթերում Բարգավաճ Հայաստանի կուսակցության խոսնակ Վահան Բաբայանը ինձ ասում էր, այ դուք տեսեք, մարդիկ տեսեք, այս ովքեր են այս ընդդիմադիրները, որ մեզ ընդդիմադիրներին բաներ անում, բանը, չէ, հիմա նույն բանը դու ես ասում։ Նույն բանը։ Անցավ 6 ամիս Վահան Բաբայանը հայտարարեց, որ իրանք ինքը պարկուսակցություն է ստեղծում եւ պաշտպանելու է Սերսակյանը։ Նախ, եթե այդ ձեր ասածը ասում եք, հիմա այս արձագանքը, այդ ձեր ասածից հետո ոնց նկատում եք Վահան Բաբայանը իր ճանապարհը ընտրել, Վահեն Ֆիաջանը իր ճանապարհը։ Ես շատ ուրախ եմ, բայց Վահեն, դուք պաշտպանել եք Սերսակյանին բոլոր ընտրություններին։ Հիմա դուք ասում եք Ոնց նախագահական ընտրություններ չի եղել, որ դուք երբ չեք պաշտպանել Սերսակյանը, 2008 թվականին կոալիցիա կնքեցիք, տեղնացություն չդրեցիք, դրանով ճանապարհ բացեցիք, ոչ անհետացություն չկա, որևիցե մեծ լինելով ներկայացված, այո, ես համակարծիք եմ, չէ, հիմա կզրոյացնեն եւ ձեզ կտան ամբողջական ժամանակահատվածը, պարոն Ալեքսանյան, այ ինչպես է ստացվում, որ հանրապետական կուսակցությունն է մշտապես առավելապես շատ տեղերում հա ունենում ընտրված տեխնացուներ, պատճառը ո՞րն է, արդյոք խնդիրը այն է, որ դուք եք չարաշահում ձեր վարչական ռեսուրսները, թե նաև այստեղ խնդիր կա ընդհանրապես ընդդիմադիր դաշտում, հա միմյանց դեմ պայքարելու էս միտման հետ կապված, ձեր կարծիքը։ Իմ կարծիքով ավելի գլոբալ ասեմ, այն է, որ հանրապետական կուսակցությունը դիմ ընտրությունները նայում եմ մեկ ուրիշ աչքով, ոչ թե հաղթանակ կամ, չգիտեմ, պարտություն, այլ նայում եմ
Առաջին հերթին որտեղ իմ ընտրություններում ընտրվի մարդ, նորմալ մարդ, որը կարողանա ղեկավարի, այսինքն նպատակը դա է, որը կարողանա ղեկավարի այդ համայնքը եւ համայնքում կուտակված խնդիրները լուծի։ Եվ հետո նոր երկրորդ պլանում այդ տվյալ կուսակցության համար կազմակերպի ընտրություններ։ Երկու նպատակ է հետապնդում բոլոր կուսակցությունների համար։ Իհարկե առաջին նպատակը շատ չէ, ասի որ բոլոր կուսակ, ուրեմն իրականում հանրապետական կուսակցության համար երկու նպատակ, առաջին հերթին համայնքապետ լինի մարդ, որը հեղինակությունները, խնդիրները լուծի, որտեղ ամենագլխավոր նպատակը նա է։ Մեր նպատակը ինչի՞, որ անպայման ընտրվի, չգիտեմ, մեր մարդը, հետո որ մեր համար ընտրություն կազմակերպի։ Ուրեմն սա է տալու։ Ուրեմն սա է նպատակներից է ստացվում, որ մեծամասն հանրապետական։ Ուրեմն եթե լսեք, ախր իրոք, ուրեմն եթե լսեք, ասեմ, երկու նպատակ, առաջին նպատակը ընդհանրապես եւ իշխանությունների եւ բնակչության նպատակներն է, որ այդ նորմալ գյուղապետ ընտրվի, որ գյուղը ղեկավարի, սա է հիմնական նպատակը լինելու։ Եթե մենք կուսակցական, բայց մի քիչ վեր բարձրանանք այդ կուսակցական շահերից, տեսնենք, որ սա ամենակարևոր նպատակն է։ Եվ այսօր Փառք Աստծո գյուղի բնակիչները այ ասվես, որ ժամանակին ով մեծ թիմ ուներ, ազգություն ուներ, արդարը երբեմն ճիշտը չէր, արդար ընտրվում էին, բայց ճիշտ չէր, 8-րդ դասարանի կրթության հետ մարդը գյուղապետը ընտրվում, մյուսը ընտրվում, եղել են այդ դեպքեր, օրենքը թույլ է տալիս։ Այսինքն այսօր նաև ազգաբնակությունը հասկացել է, որ պետք է ընտրվի մարդ, որը այս գյուղը ղեկավարի, թեկուզ կան էլի բաներ, մի քայլ առաջ այստեղը։ Եվ այսօր հանրապետական կընտրվի, չգիտեմ որը կդի, դա չգիտեմ, այն թշնամական պայքարը, գիտեք ինչ կա, այս մյուսը ընտրվեց, այսօր Դորկյանքի գյուղապետը ընտրվել է ձեր կուսակցությունից, դա չի նշանակում, որ չգիտեմ այդ մարդու նկատմամբ շատ, այդ դուք կտեսնեք հետագայում, այդ դեպքը շատ կան, հանրապետական կուսակցությունը մարդիկ, մենք շատ նորմալ անելու ենք ընկերություն, ուրեմն չկա այդպես բան, հանրապետական կուսակցության, հանրական օրենքով կարգավորված, ես օրենքովն եմ ասում, մարդկային կանենք, մարդկային չկա, ալեն, ուրեմն օրենքովն եմ ասում, ուրեմն նպատակը բոլոր կուսակցությունների պիտի լինի այն, որ այդ գյուղում առաջին հերթին նորմալ մարդ ընտրի, այդ գյուղը ղեկավարի, սա է նպատակը։ Նոր երկրորդը, որ այդ մարդը կարող է կուսակցություն իր մեջ էլ, որ այդ մարդը նաև կուսակցության համար, չգիտեմ, ձայներ բերի համպետական հարց։ Ուրեմն ես ավարտեմ ու բերեմ, ուրեմն մի քայլ առաջ է, ոչ միայն դրանում, ես դա շեշտեցի, որովհետև իրոք ցավում է, որ այդ կուսակցության բանը, կուսակցությունը գնում է հաղթելու, չհաղթելու, դիմություն, իշխանություն, որ եթե իշխանության հետ կապված, չգիտեմ, համագործակցում են, ուրեմն դա արդեն դիմում, ուրեմն սրանք հնարած պայմանական։ Մենք բոլորս նույն մարդիկ ենք, իդա շատ լավ ենք ճանաչում, եթե գնանք գյուղ այսենց, նոր կյանք գյուղ, մյուս, այսենց խոսենք և կտեսնենք, որ մարդիկ ճանաչում են մեզ, գիտեն, մեր մասին ավելի լավ գնահատականներ են տալի, եվ այդ վարձանում ենք վերև պայմանական ընդդիմություն, իշխանություն, իսկ ով ասում, որ ընդդիմությունն են, որ անպայման պետք է իշխանությանը քննադատի։ Իսկ ով ասում, որ ընդդիմությունն են, որ պետք է անպայման իր համար ձայներ բերի։ Ուրեմն այսօր հանրապետական կուսակցության նաև խնդիրներից մեկը այն է, եւ այսօրվա վարվող քաղաքականությունը եւ այսօրվա ակտիվությունը, ասպեկ ինչով է բացատրվում, այո, սահմանադրական փոփոխություններ են գնացը, այո, ինչ որ բանա փոխվե, մթնոլորտը փոխվե, եւ կարծում եմ այդ մթնոլորտը էլի փոխվելույա, եւ ես, չգիտեմ, շատ հակադիր ներկուսակցական պայքարը մեջ պիտի վերկանգնենք, այսօր իրոք մտածենք մեր հանրապետականն էլ է վերաբերվում, եւ մտածենք այդ մեր մարդկանց մասին, այն մարդկանց մասին, որոնք այսօր աշխատում են 24 ժամ, նո 24 ժամ ասեմ, 15 ժամ, բայց սոված են մնում, ուրեմն դի մտածենք նաև այդ մարսին, ժամը կռվում եք, այդ մարդիկ էլի սոված են մնում, ուրեմն դրա համար իրոք պիտի մի քիչ վեր կանգնենք եւ գնանք այդ մարդկանց մոտ, լավ գյուղապետա, ասենք շատ լավ գյուղապետա, հիմա Արամ Դանելյանը, բանի Հրազդան քաղաքի լավ քաղաքապետա, ես Արամ Դանելյանի լավ չեմ ճանաչում, իսկ իրա գովը մեզ չեմ ուզում անցնել, ուրեմն ես Արամ Դանելյանի անձը երբեք չեմ ցանկացել քննարկել, ուրեմն դուք Հրազդան քաղաքի այդ վիճակը, այդ փողոցների, տանիքների, մանկապարտեզների բացակայությունը, ուրեմն այդ գյուղապետի գնահատականը, ուրեմն այդ գյուղապետի գնահատականը, ուրեմն այդ գյուղապետի գնահատականը կարա ամենալավը իր ժողովուրդը, ահա, բա փոխեին բաժանում, ոչ դու, ոչ ես, չէ, բա փոխեին բաժանում, նորից եմ ասում, ունեցիք այդ ընդդիմությունը, փաստեր ունես, որ փող են բաժանում, այո, իհարկե, նորից ներկայացրել ենք, հիմա մենք փաստ բերենք, դա դա բաժանում, այդ ընդդիմը մենք իշխանությանը ով է սատարում, դու, մենք հայտարարել ենք, որ փողը բաժանում, բարձր, բարձր,
անեք։ Դու մենք ճարած փաստերով եք, դու փող։ Ես հասկանում եմ, որ դուք քելեք փող բաժանում, բայց ես հիմա իրան եմ ասում։ Ինձ ես ասում, ես ասում, ես հիմա եք խոսում, եթե ինչ-որ բան ասում եք, փաստերով խոսացեք, թե ճիշտ։ Բանը, բժիշկի, բժիշկ ակնոց, բժիշկ եւ այլն։ Դուք ինձ հիմա փող բաժանում տվեք դատի, եթե փաստը։ Դե ներկայացնում ենք, մենք ներկայացրել ենք։ Դատի ողջունել են այդ ընտրությունները։ Մենք չենք ողջունել։ Ողջունել եք ասել։ Մենք ասել ենք, որ մենք մեր կողմից։ Բայց մի աղավաղի մեր խոսքը, մենք ասել ենք մեր մենք ընտրատեղամասերում ձայնը պահել է, բազմաթիվ խախտումների հետ կապված։ Այնուամենայնիվ հանրական գործընթացը չի կարող ազատ ընտրությունների բազմաթիվ հայտարարություններ տվել հանրապետականի բազմաթիվ քրեական կատարած ընտրությունները դուք լեգալացրել եք։ Մենք որևիցե ընտրություն չենք։ Դուք լեգալացրել եք։ Բայց չեկել բողոքարկի։ Մենք բազմաթիվ բողոքարկելը ո՞րն է։ Ընտրատեղամասերներ եք։ Լավ, ասում եք փող են բաժանել, փաստ եք ունեցել փող են բաժանել։ 100-տեսանի ու կադրաստեր։ Ո՞նք չեք բողոքարկում։ 100-տեսանի։ Բայց չեք բողոքարկում։ 100-ը բողոքարկել, որտե՞ղ։ Իրավապահ մարմիններին։ Ներկայացրել եք բողոքը։ 100-ը ասում եմ։ 100-ը։ Հա, տեսանյութեր կան, տեսանյութեր կան։ Տեսանյութերը փոխանցում ա եք։ Բողոքարկել իրավական հարցությունը։ Ուրեմն կներեք, մի հատ հստակեցում ասենք։ Ընտրատեղամասերում որևիցե խախտում չի եղել։ Ընտրատեղամասերում մեր դիտորդների, մեր վստահված անձանց շնորհիվ որևիցե խախտում չի եղել։ Համատարած գումար աբաժանվել, իդեպ տարբերություն չկա, դա ասվել է մի տարի առաջ, ու ասվում է հիմա, ես որպես խոսնակ եմ դա նորից կարամ 100 անգամ ասեմ, բաժանվել է համատարած գումարներ, համատարած տատիներով, տեսանյութներով, քրեական գործերով կա հարուցված։ Ուստի նման բան ասելը անտեղին է։ Շատ լավ, շնորհակալություն, մենք լսենք նաև պարոն Եղիազարյանին, այսպես իշխանական, ոչ իշխանական եւ ընդդիմադիր բևեռների այս բանավեճում ինչպիսին է ձեր դիրքորոշումը, որովհետեւ այնպես է ստացվում, որ երբ որ որևէ քաղաքական ուժ հայտնվում է իշխանական ճամբարում, սովորաբար ամեն ինչ լավ է լինում եւ ամեն ինչ վարդագույն ակնոցներով են տեսնում եւ ընդհակառակը, երբ որ ընդդիմադիր դաշտում են լինում, մենք հիշում ենք նախորդ իմ ընտրությունների հետ կապված երկուսակցության հայտարարությունները եւ առհասարակ։ Այ որն է օբյեկտիվ գնահատականը ձեզ համար։ Օբյեկտիվ գնահատականը հենց օբյեկտիվ գնահատականն է։ Երբ որ կա խախտում, պիտի ասես, որ կաստե խախտում չթաքնես, եթե չկա, պիտի լավին ասես, լավ, վատին ասես, վատ, սա է կարևորը։ Այսինքն ամբողջությամբ սևացնել պրոցեսը կամ ամբողջությամբ վարդագույն գունեփոթը, դա հենց երկուսն է խապկանք է, որտեղ իրականության այդ երկուսն էլ չեն համապատասխանում։ Պիտի օբյեկտիվ լինենք, պիտի արձանագրենք այն ինչ ունենք հետընթաց կամ առաջընթաց եւ հաստենք դա եւ հասկանանք հաջորդ քայլերը ինչպես են կառուցում։ Եթե մենք ճիշտ օբյեկտիվ մոտեցում ցույց չտանք, հաջորդին նորից ենք սխալվելու։ Դուք ասում եք, որ ունենք առաջընթաց, բայց ես առաջընթաց ունեմ աճի առումով քանակական, որ 3 համայնքներում, ասենք կոնկրետ օրինակ Ուջանում, որ փայլուն հաղթանակ տարավ մեր տեխնացում։ Իսկ եթե փորձենք ավելի գլոբալ, հա, ձեր գնահատականը լսել, նկատի ունեմ, դուք ունեցել եք բոլոր ընտրատեղամասերում ձեր ներկայությունը եւ ամբողջությամբ դիտարկել եք գործընթացը։ Օրինակ, Էջմիածնի դեպքերը ես հիշատակեցի, մինչ այդ բարգավաճ Հայաստան կուսակցության տեխնացում մասիսում, օրինակ, նրա անհասկանալի պայմաններում նա ինքնաբացարկի, ուրեմն ինքնաբացարկ հայտնեց։ Պարոն Ալեքսանյանը ասում էր, որ առաջնային է հանրապետականի համար այն, թե այդ մարդը կարող է աշխատել, թե ոչ, բայց մենք զուգահեռ լսում ենք այլ ահազանգեր, օրինակ Նաիրա Զորաբյանը հայտարարում էր, որ իրենց տեխնացուին գնել են։ Էջմիածնում տեսանք ինչ տեղի ունեցավ։ Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչներն էին խոսում Վանաձորում ճնշումների մասին։ Ահա, այս ամբողջը չի մտահոգում դաշնակցությանը, թե միայն այն պատճառով, որ դուք առաջընթաց ունեք 3 հոգու։ Չէ, եկեք դա հիմա մի բան ասելը վերագրել մնացած պրոցին գնահատական տալ, կարծում եմ ճիշտ չի։ Կոնկրետ մենք Էջմիածնում չենք սատարել ոչ մի տեխնացուի, բայց շատ հանձնաժողովներում ներկայացված եղել են։ Եթե կա մեկը փաստակ, որ բերի, որ դաշնակցական հանձնաժողովի անդամը իրեն այնպես չի պահել, ինչ որ փաստ կա, խնդրեմ, թող բերեն անվանական ցուցտան, որ նմանատիպ երբևիցե գրանցվել է։ Դաշնակցության անդամին չեն կարող գողանալ, դաշնակցության անդամին չեն կարող կաշառել։ Որակական հարցերը արդեն որպես հանձնաժողովի անդամ ինչպես է բանում, սա բոլոր կարծում քաղաքական ուժերին հետարկող մտահոգող խնդիր է, որ կարողանա ներկայացված լինի բոլոր տեղամասերում եւ ունենա լավ պատրաստված որակյալ հանձնաժողովի անդամներ։ Հիմա կոնկրետ նույն նայեք Մեծամորում մենք այնտեղ ունենք տեխնացու, ճիշտ է, պարտվեց մեր տեխնացուն բավականին բարձր ձայներով, բայց պարտվեց, այնպես չի որ այդ ամեն ինչում մենք սենց բոլոր համայնքներ նայում ենք մեկ բանով, պրիզմայով, այո։
Շնորհակալություն, պարոն Ընդիաջան։ Ես ուզում եմ արդեն մենք անդրադառնանք առաջիկա, հա, ընտրություններին հոկտեմբերի 2-ի, աչքի առաջ ունենալով արդեն այն բոլոր արձանագրված խախտումները, տարբեր քաղաքական ուժերի դիրքավորումները, ինչ ակնկալիքներ ունի Բարգավաճ Հայաստանը։ Դուք ակտիվորեն ներգրավված եք կարևոր երկու քաղաքներում, ուրեմն ընտրական գործընթացներին, եւ ինչ ակնկալիքներ ունեք։ Ահա ինչել որ խոսում ենք, ի վերջո իր բովանդակությունն է եւ փաստերն են մնում այն արժեքները եւ տպավորությունը մարդկանց մեջ եւ ուստի հենց այդ դիրքերից եմ խոսում։ Այդ դուք տեսեք քիչ առաջ էլ ներկայացրեցիք մեր նախորդ գործընկերը նաեւ իր խոսքի մեջ որոշակի ձևակերպումներ ասաց, որ ինչ չեմ կարող եւս մեկ անգամ չանդրադառնալ, մասնավորապես դες ասացից հետո։ Ու միանշանակ ճնշումներ եղել են Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներին, եւ գիտեք ինչպես, մենք հիմա խոսում ենք համայնքի ղեկավարների մակարդակով, բայց ոչ մեկ չի խոսում, որ դա նաեւ ավականու ընտրություններ է տեղի ունեցել, եւ ավականու ընտրություններում մենք կարողացել ենք արձանագրել եւս մեծ հաջողություններ, շուշ 40 հոգի ավականու ներկայացուցիչներ տարբեր համայնքներում, տարբեր ձևակերպումներով քաղաքական մասնակցության բովանդակությամբ 100-ին մոտ հավաքանու անդամներ։ Իրականությամբ սրանք վերընտրվելու եւ նաեւ ամսի 2-ին էլ շարունակում է այս գործընթացը, մեր մասնակցությունը կարողացել ենք վերահաստատել, սա նաեւ քաղաքում համայնքներում խոսում է այն վստահության մասին, որոնք ներկայացնում են մեր կուսակցության ներկայացուցիչները, եւ ամսի 2-ին կանալիք եւս ավականու եւ քաղաքապետի հաջորդաբար ընտրությունների հետ կապված հայտի դեպքերի հետ կապված, եւ որ արձանագրվեց նաեւ մահվան դեպք Գյումրիում, մասնավորապես Վարդևան Գրիգորյանի որդու, որը որ իրավապահ մարմինների կողմից 24 ժամ չանցած որակվեց որպես ինքնասպանություն, բայց 24 ժամ չանցած որակվելով ինքնասպանություն, այ մենք իշխանության հետ տենց ենք համագործակցում, կամ չգիտեմ ձեր ձևակերպումների մեջ ընդդիմությունն էլ է իրար մեջ գրվում, որը կա խնդիր չկա, ընդդիմությունը շատ ավելի ընդդիմություն չկա։ Հայ-եվրոպական դաշնակցության ներկայացուցիչները, դուք ու մի տարբ մի բարձ ասացիք, ով եղել է եւ կոալիցիայում, եւ ընդդիմության մեջ մի բարձ ասացիք, հետ անցանք։ Մարդիկ իշխանությունն են ներկայացնում, ի՞նչ ասեմ։ Նախկինում եւ եղել են ընդդիմադիր դաշտում, եւ իշխանության մեջ սա քաղաքական դաշտ է, եւ դրա մասին վերջացավ, սա քաղաքական դաշտ է, եւ քաղաքական դաշտում այդ կերպով, այդ ձևով դիվիդենդներ չեք կարող հավաքել, եւ գիտեք ինչպես, ասես ժողովրդական լեզվով մի հատ խոսքը, ասես կուտ են տալի, էլի, այդ կուտերը, գիտեք ինչպես, մարդկանց բերանը այսքամը, ձեր տված կուտը այսքամը չի լինելու, չի ստացվի, չեն ուտելու։ Հիմա ես առհասարակ որպես այդպեսին ասեմ, ընդհանուր իրավիճակի հետ կապված, որ մենք մեր պայքարը շարունակելու ենք, եւ այն ինչ որ տեղի է ունեցել, բնականաբար մենք խորը վշտով եւ արձանագրել ենք, եւ մեր մեջ ամրագրել ենք այն փաստերը, որ մեր պայքարը քարոզարշավը շարունակելու ենք, եւ Վանաձորում եւ հատկապես Գյումրիում, ճիշտ է, մեր առաջի համարը ներկայացնող Վարդևան Գրիգորյանը անձամբ չի մասնակցի քարոզարշավին, բայց կուսակցության ղեկավարը Նաիրա Զորաբյանը խմբակցության падգամավորն էր, տարած քանք առուցի մեր խորհրդի ներկայացուցիչներ, քաղաքական խորհրդի ներկայացուցիչներով, մենք այս պայքարը շարունակելու ենք եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի իրավիճակը փոխենք Գյումրիում, եւ մենք ընտրել ենք կարգախոս, սկսենք Գյումրիից, սկսենք Վանաձորից, սկսենք տարբեր համայնքներից, եւ երբ որ մենք կարողանանք հաջողել այս գործընթացը, մենք կսկսենք եւ բոլորն էլ կտեսնեն, թե մենք ինչ ենք ծրագրավորել եւ ինչ փոփոխություններ ենք ուզում իրականացնել մեր երկրում։ Շնորհակալություն։ Ձեզ ցնցել եմ, շնորհակալ։ Իրոք շատ ցավալի դեպք էր Գյումրիում տեղի ունեցածը, դա խանալիովին համաձայն եմ, որ եւս մեկ ապացույց է նրան, որ ընտրությունների ժամանակ որևիցե բան չի փոխվի, այսինքն այդ միջոցները, այդ գողական ռազմորկեքը եւ նման ձևերով հարցեր լուծելը մնացել է։ Ինչ վերաբերվում է վեճերին, ընդդիմության եւ իշխանության մեջ, կարող եմ ասել, որ ոչ ոք մի նախադասություն ասեմ, եւ արդեն անդրադառնում հոկտեմբերի 2-ին։ Ձեզ չի վերաբերվում, վերաբերվում է ընդհանուր դաշտին, ընդդիմության իրենց անվանող մարդկանց, ովքեր այստեղ չեն, եւ կուսակցություններին։ Երբևիցե այն բանը, որ իշխանությունը պայքարում է ինչ-որ մեկի դեմ, ինչ-որ ընտրատեղամասում կամ ինչ-որ տեղ, չի նշանակել, որ դիմացին ընդդիմությունը։ Մենք վառ օրինակ ունենք, երբ վարչապետ Տիգրան ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը պայքարում էր Տիգրան Սարգսյանի դեմ, որը վարչապետ էր, այսինքն նույնիսկ իշխանական կուսակցության մեջ, նույնիսկ ես վստահ եմ, որ բոլոր կուսակցությունների մեջ նույնիսկ կան մարդիկ, որոնք մյուսների հետ կապված ինչ-որ խնդիրներ ունեն եւ այլ կարծիք ունեն, ուստի ասել, որ այսինչ տեղը մենք պայքարում ենք, ուստի ան չկա խնդիր չի։ Մեր համար կոնկրետ մենք մի հատ գծ ենք գծել, որի հետո մեր համար ընդունելի է, որ հա, կարող ենք խոսել եւ խոսել ընդդիմության մասին, դա Սերժ Սարգսյանն է։
որի անունը այսօր Սերժ Սարգսյանի, այժմ խնդրում եմ մի ընդհանրենք, էլի, երբ որ ենթադրենք մեր նշված կուսակցությունը կհայտարարի, որ ինքը պայքարում է, ընդունում է, որ մարտի 1-ին Սերժ Սարգսյանը անձամբ մեղսակից է զոհված 10 հոգուն, երբ որ կհայտարարվի, որ Սերժ Սարգսյանը ընտրված նախագահ չի եւ զբաղեցնում է այդ պաշտոնը ոչ լեգիտիմ ձևով եւ գործողություններ կոնկրետ կարվի այդ անձնավորությանը այդ պաշտոնից հեռացնելու, այդ ժամանակ այդ ուժի հետ մենք կարող ենք նստել եւ զրուցել ընդդիմադիր լինելու եւ չլինելու մեջ։ Մնացած բոլոր դեպքերում մի հարց, այսինքն եթե ուժը չի պահանջում նախագահի հրաժարականը, նա չի կարող լինել ընդդիմադիր։ Ես երեք բան նշեցի կներեք։ Բայց մի առանձնացրեք, դրանք շատ կարևոր են։ Համալիր եք, այսինքն։ Այո, դա համալիր է, չի կարելի առանձնացնել, որովհետև գիտեք ինչ, մենք հիշում ենք կար Վիկտոր Դալակյան, որը որ բոլորից լավ պահանջում էր Սերսալը, որ օկոպան էր բերում, ասում էր Սերժ Սարգսյանը կոնա դնում, ա կոնա այսքանը, եւ որտեղ է Վիկտոր Դալակյանը հիմա։ Կան Արտաշես Գեղամյանը, ոչ մի բան չեք կարող մեզ հիշացնել, ոչ մի բան։ Երբևիցե մենք որևիցե մեկի հետ պայմանավորվածություն չենք ունեցել, չունենք ու չենք։ Ինչ իմանանք, ժամանակը։ Այ որ կիմանանք, կասեք։ Մենք գիտենք ու ասում։ Ես բան չեմ ասում, ժամանակը։ Հենց իմանանք, ասեք։ Ձեր ասածը շատ։ Ես համենայն դեպս չեմ վախենում երթերով նման բաներ ասել, մեր քաղաքական ուժի խոսնակ լինելով ներկայացնում եմ մեր քաղաքական ուժի դիրքորոշումը, որի մասին ես նշեցի։ Այո, որ կլինի ընդդիմադիր այդ այդ ընդդիմադիր դիցը, դա կարծիք չի, դա փաստ է։ Դա մեր համար է, դա մեր համար է։ Դե գիտեք ինչ կարելի, չի կարելի Սերժ Սարգսյանը, չի կարելի իշխանության դեմ պայքարել եւ ասել, որ Սերժ Սարգսյանը նախագահ։ Կներեք, իշխանությունը միայն երկրի նախագահն է։ Գիտեք, ստացվելան նենց, որ այսօր, այո, որտեղ վստահ եմ, որ ինչպես բարգավաճ Հայաստանում եղավ, այնպես է Հանրապետականում, հենց Սերժ Սարգսյանը չլինի, մեծ մասը չի լինի պայքար չի գնում։ Մենք գործնական մենք պայքարում ենք, ընտրությունների ենք մասնակցում, չնայած 9 ամսական կուսակցություն։ Տանում ենք ամենամեծ հնչեղություն։ Տեսակ որ տարակ Երյակով, վերեցի կանգնացի հրապարակում ասի, բայց որևիցե արժ չի լուծում։ Դե դուք վերեցի։ Ապացույցը հենց դա որ նույն ճանապարհով է, որ ես ասում եմ, որ դուք քիչ առաջ ձեր ասած մարդկաս նույն որթեգրած ճանապարհով է։ Որն է այդ ապացույցը, որն է, որ դա է ճանապարհը։ Դուք ասում եք, մարդիկ կային, ովքեր որ ասում են Սերժ Սարգսյանի ընդդիմադիր կեցվածքով պահանջում են հրաժարականը, եւ ժամանակ տևական ժամանակ անց դրանք հայտնվեցին այդ թիմում։ Հիմա դուք էլ նույն ճանապարհով եք անցնում։ Կոնկրետ առաջարկ եմ տալու։ Մենք կոալիցիոն գործընկեր չենք եղել։ Ներողություն։ Մենք էլ հերիք ենք։ Ես դա ի՞նչ կա։ Ես դեն չեմ արում։ Ոչ թե բաղավաց եղա։ Ձեր կանոնը։ Ստիպված եմ արդեն ընդհատել։ Շատ ափսոսում եմ, որ մեզ դիտողները չեն լսում։ Չեն լսում, որ այս հարցի իրական բովանդակությունը թողած հնչեղություն են տալի։ Մեր գործընկերը այդ հնչեղությունը տալը ոչ մի բան չի։ Բովանդակ դառնալ, ես խնդրում եմ, պարոն Ալեքսանյան, ես ցավում եմ, որ այս խոսակցությունը, որ դի բովանդակությունը, ներդիմ ընտրությունների, չգիտեմ, ես ցավում եմ, որ այսօր երիտասարդության մասին խոսում ալեն, հարգելով քեզ, որ այդ բանը մնացել է, որ եթե նախագահի հաստեի բանեն ասում, ուրեմն դրանում իրոք այդ ժամանակները անցել է, ուրեմն չի կարելի երկրի նախագահի մասին այն ձևով խոսել, ոնց որ դու ես խոսում, մեկ, դա անթույլատրել եւ դա լավ չի լսվում։ Գնա հարց, ուրեմն դա լավ չի լսում։ Չգիտեմ մարտի 1-ի, դրանք այլ հարցեր են։ Եվ եթե ուրեմն նախ եւ քաղաքականապես, ուրեմն դրանք այլ հարցեր են։ Լսի միջև վերջ ես դու խոսում ես դուսում։ Այո, խնդրեմ, ասեք։ Ուրեմն եւ քաղաքականապես նաեւ, ուրեմն անձնավորված չպիտի լինի, եթե դու քաղաքական դեր ընդդիմադիր եք համարում, ուրեմն մերեք ձեր Սարգսյանին, ձեր ընդդիմադիր կեցվածը ձեր ծրագրի, ձեր թեկուս հանրապետական կուսակցության, ուրեմն քաղաքական, դա քաղաքականություն չի նախագահին չգիտեմ վատաբանել եմ յուսը անձնավորած, ուրեմն դա քաղաքականություն չի, հայական այսօր անցուսակ, ուրեմն եթե իրոք մենք դիրք ենք կարտած, ուրեմն այդ ձևով չեն քաղաքական, պարոն Ալեքսանյան, եթե ցույց կտաք ծրագրավորված ձեր քաղաքականությունը, ասեք դա ձեր ասեք քննադատեք, ուրեմն դա վերցնելու
Երկրի նախագահի կամ ինչ-որ անձնավորվածման է, դա դեռևս դրանով ընդդիմություն չի։ Շատ լավ, այս թեման փակենք։ Ահա որ երկրը շատ բաներ ունի եւ պատասխանատվությունն է։ Խնդրում եմ ինձ ասեք, ինչու պետք է Հայաստանի քաղաքացին ընտրի հանրապետական կուսակցության թեկնածուներին, եթե մենք հիշում ենք, որ 17 տարի է շուրջ դուք գտնվում եք ձեր ներկայացած ուժը իշխանության ղեկին եւ այս ընթացքում նույն Սերժ Սարգսյանը իր հա ելույթներում նշում է, որ խնդիրները Այո, ինչու պետք է։ Ուրեմն հասկացա, ուրեմն նախ հարցը շատ վատ է ձևակերպված։ Դե հիմա ինչքան կարողանում եմ այդքան։ 17 տարի։ Դուք ավելի լավ եք աշխատում։ Հանրապետական կուսակցությունը, կուսակցությունը իշխանը լիարժեք իշխանություն ունի 2008 թվականից։ Իսկապես։ Իսկապես։ Ուրեմն այն ժամանակներում, երբ որ մենք ունեցել ենք վարչապետ, դե այդ ժամանակներում Անդրանիկ Մարկանյանը ձեր վարչապետ։ Ուրեմն Անդրանիկ լսեք, պատասխանը։ Դուք ինձ շուտ եք որ ասում 2008-ից ունի լիարժեք իշխանություն, որտեղ մեր իշխանությունը նախագահինն է։ Նախագահն է այսօր գործադիր իշխանության ղեկավարը եւ բանը մեր համակարգը կառավարում են այնպեսին է, որ իրական իշխանությունը դա նախագահինն է։ Հանրապետական ասում եմ, հանրապետական չէ, պատասխանում եմ, ախր միչեւ էլ միտքս ասեմ։ Ես ես խաչեմ անել։ Ընդդիմություններ հանրապետական։ Ընդդիմություն չէ, ուրեմն դուք վերցնում եք ու չգիտեմ, ընդդիմություն սև ու սպիտակ է, հա։ Հանրապետական կուսակցությունը աջակցում էր եւ պաշտպանում էր հանրապետության նախագահին, նույն ծրագրին։ Բայց լիարժեք իշխանություն, չգիտեմ, կադրային հարցերով, մյուսներով հանրապետության նախագահն էր որոշում։ Ուրեմն եղել է իշխանություն, մենք չենք պատասխանատվություն էլ ակրել, բայց լիարժեք իշխանություն։ Ուրեմն լիարժեք իշխանություն հանրապետական կուսակցությունը ունեցել է այն ժամանակ, երբ որ ունեցել է հանրապետության նախագահ։ Լավ, 8 տարի ունեք, օքեյ։ Եթե ուշադիր աչքով նայեք, դեռ շատ բան է փոխվել 2008-ից մինչև այսօր։ Եվ ժողովրդավարության հետ կապված, եւ արդու իրավունքների, ազատությունների հետ կապված, եւ մամուլի հենց ազատությանը, եթե չգիտեմ, մյուս տիվերն է կուսակցություն կփակեի։ Եթե ժամանակներ առաջ էր ընդ։ Ուրեմն մամուլի այսօր մամուլի ազատությունը տեսանք, սասնածրերի դեպքի ժամանակ դուրս եկան, մամուլին ծեծեցին, կծեցին ենյան, իրանց պետք էր։ Այսօր որ պետք է մի մարտի 1 անել, էլի մարտի 1-ը կարա։ Ուրեմն դուք համակոմեք քաղաքացիական հասարակության, չգիտեմ, ակտիվությունը, այսօր պատի մկների ազդու, եթե դուք իրոք։ Դա մեր արժանինքն է, ձեր արժանինքը չի։ Դա մեր արժանինքն է, մենք այդքան կանք, ոչ թե դուք մեզ թույլ եք տվել։ Քաղաքացիական հասարակությունը, քաղաքացիները ունեք ես չեմ հասկանում։ Ոչ չունենք արժանիք, հա։ Դուք նորեք ստացել եք հասարակության մասին ասում։ Ոչ չէ, ես կրկնում եմ, քաղաքացի, որպես քաղաքացի։ Ուրեմն դա բոլորի բանն է, եւ իշխանությունների, եւ ընդդիմության մեր արժանինքն է։ Ուրեմն մնացածը արժանինք չունի։ Այո, իշխանությունը այս 25 տարվա ընթացքում չի փոխվել։ Ես ինչ եմ ասում։ Ֆուտլարն է փոխվում, բայց իշխանությունը։ Ուրեմն իշխանությունը, իշխանություն կոչվածը շատ տարբեր գույներ ունի։ Շատ դեր եւ քաղաքական էս բանը, եթե դուք այսօր ասում եք ընդդիմությունը կայացել է, ուրեմն եթե դուք կայանաք, իշխանություններ կփոխա, շատ մեկը մյուսի հետ կապված են։ Եթե լավ ընդդիմություն ունենաք, այո, կարող է իշխանությունները ավելի լավը դառնալ։ Մեկին առնում եք, մեկին նստացնում եք, մեկին եսի մի չեք անում։ Շատ լավ։ Աստված ջանի, լսի, որ դուք գաք, չգիտեմ, ինչ կլինի։ Մեր վաղ քաղաքանդարքան չի։ Ուրեմն, լսեք ինչ եմ ասում, ուրեմն, այդ ընդդիմությունը ներել է լավ բան է, բայց չի կարելի օբյեկտիվ դիլներ մի քիչ, ուրեմն, եթե դուք գտնում եք, որ ես 20 քանի տարի ես չեմ ուզում ժամանակ։ Ուրեմն, իհարկե նայում են, իհարկե։ Նայում են, ես լսում եմ, իրանք օբյեկտիվ են։ Ուրեմն, բոլորն են նայում։ Ու գգնահատեն այդ բոլորը, ուրեմն այդ 17 տարում, եթե դուք եւ պատերազմի հաղթանակը եւ չգիտեմ մյուսեւ, եթե դուք այսքանը բան չեք համարում այսօր ունենք, ուրեմն եթե դուք համարում եք, որ հանրապետական կուսակցությունը այդ ընթացքում չի կրվել, պատերազմը բաժի արում, ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Այնտեղ որ այնտեղ կանգնած է։ Այս այդտեղ են հանրապետական ա եղել նաեւ, այդտեղ են նաեւ իշխանության ներկայացուցիչ։ Այն ջալ տղեկը որ զոհվեցին ապրիլյան պատերազմի ժամանակ։ Ուրեմն նորից եմ ասում։ Դա քաղաքացիական ասել չի կարելի։ Իշխանություն առանց ժողովրդի համարենք արդեն մեր ժամանակը։ Խոսողի, ուրեմն իրոք խոսողի։ Համեցեք։ Դուք եք լինում խոսողի, ինչ պիտի խանգարեք։ Դե մենք ժամանակին դու հարցախեք դես անում, ու չես թողում որ միտք ավարտի։ Միած ես ուրեմն շատ եմ ուզում մեր երկուսին։ Միած առանձին հրավիրեք ու ես իրան բացատրեմ, թե հանրապետական ձեզ էլ հետը, թե հանրապետական կուսակցությունը ես 20 տարի ինչքան խցիկում ու առանց բացատրելու։ Ինչ չի արել։ Չէ, մանդամասներ։ Հեսա խցիկում ու առանց բացատրելու։ Ուրեմն բացատրելու ներկայացնելու։ Ուրեմն բարձ դու այդ բարձ մի դու։ Չէ, ված իմաստով չեմ ասում։ Մաքսիմալ հակիրճ ամփոփեք եւ բոլորս էլ մեր խոսքը։ Դու կարող ես նաեւ բացատրել։ Ես արդեն կհնչեմ մեր ձայնային հա հնչյունային օպերատորին, ուրեմն
տալ ձայնը եւ մենք անցնենք առաջ վերջին ամփոփիչ հարցը մեր ժամանակ արդեն սպառվում է այս հոկտեմբերի 2-ին կայանալիք ընտրությունները շատ է ասվում որ ազգային ժողովի ընտրություններից առաջ սա լինելու է լուրջ ստուգատես եւ եթե այդ ստուգատեսում դարձյալ ամեն ինչ լինի այնպես ինչպես եղել է սա ինչպես կանգնադառնա առաջիկա ընտրությունների վրա Չէ, ես ճիշտ ասած ստուգատես չի համարի ամբողջական, որովհետև սա այդ իրավիճակը չի, դրա հետ ոչ մի առնչություն չունի։ Այստեղ խնդիրը ուրիշ է, որ այս ընտրություններով կարևորվում է պատրաստվելը 17 թվականին, այսինքն դու կարևորում ես, որովհետև տեղական ինքնականը ուզես չուզես լուրջ ազդեցություն ունեն։ Տեսեք, ես օրինակ ուղակի բերեմ։ Երբ որ սամանդրական բարեփոխումների այսպես քարոզաշավներ գնում, ես մասնակիցներից մեկն էի։ Գյուղական համայնքներում, երբ որ մարդկանց հետ հանդիպում էի, մարդ ասում է, «Այս գյուղապետը, օրինակ, գյուղի խնդիրները լուծում է, մոտենում ես իմ հարցը լուծում է, ես շատ բաներ չեմ ասում, ոնց կասի, ինձ կընտրեմ»։ Ասում է, «Սա ազդեցության մի ձևը, մյուս ձևը, որ հենց աշխատող մարդը բոլորը ռեալ տեսնում են, եւ այն քաղաքական ուժը, որը նա կներկայացնի, այսինքն այդ գյուղապետը, բնականաբար չի կարող ազդեցություն ունենալ, որ տվյալ իր կողմից ղեկավարված համայնքի տվյալ քաղաքական ուժը ավելի շատ ձայն չստանա»։ Այսինքն մենք դու կարող եք բացել բոլոր նախորդ տարիների թիմ ընտրությունները դաշնակցությունը մշտապես կոչ արել բոլոր քաղաքական ուժերին ակտիվ ներգրավություն ունենալ թիմ ընտրություններին եւ ի ուրախությամբ մենք նշում ենք որ արդեն այդ տենդենսը դրական բայց դուք էլ շատ ակտիվ չեք մասնակցել այսպես մի գիտեք ինչա պետք է առաջին հերթին դու այդ ռեսուրսները ունենաս պարոն Ֆիանջերնը ճիշտ բան նշեց որ այնտեղ այսքան համայնքներով մեկական տեխնատեր որովհետեւ հարցն չի դու կարող ես ունենաս կուսակցության անդամ կողմից մարդ բայց դու նաեւ այդ փոքրիկ համայնքում հասկանում ես ուժերի հարաբերակցությունը եւ արժի մտնել պայքարի մեջ թե չմտնել Խնդիրը արդեն ուրիշ է, որ դու պետք է նայես ապագային եւ մտածես կամաց-կամաց, դեպի արդեն հաջորդ օր աճեցնես, չգիտեմ, գտնես այն մարդուն, կլինի քո կուսակցականը, թե ոչ կուսակցական մարդ, որին դու կարող ես սատարել եւ տեսնել նրան տվյալ համայնքում որպես արժանի ղեկավար եւ ավականի։ Շնորհակալություն եւ եթե ունեք ամփոփիչ խոսք առաջիկա ընտրությունների ակնկալիքների հետ կապված, խնդրում եմ բոլոր բանախոսներին, բացի ձեզանից բնականաբար արդեն, բայց կանխավ խնդրում եմ, այլևս թողնենք մի կողմով է ընդդիմություն, ով է իշխանություն, կոնկրետ ձեր անելիքի եւ ակնկալիքի հետ կապված, խնդրեմ։ Ուրեմն թողում եմ այդ կուսակցականությունը, ուրեմն ես կարծում եմ, որ բացի կուսակցականներից մենք բոլորս հայ ենք, ես երկրի բնակի չէ։ Եվ առաջ երթին դի մտածենք իրոք այս երկիրը կարգի գցելու ինչ որ բան այս երկրի համար անել մարդ։ Ուրեմն դրա ապացույցը սարասեր այդ խոսքը դա շատ են ասում։ Դրա ապացույցը մարդը ինքը իր ապրած կյանքն ու խոսքի ու գործի բանը։ Եթե մարդը ասում է մի բան, ապրում է մի ուրիշ ձևով, իրան կարելի այստեղ ուրիշ ցուցանիշ չկա։ Այսօր մենք պիտի իրոք 25 տարի է անցել 90-ական թվականների մարդ այսօր 25 տարեկան։ Կարող է վերլուծությունների համար դա քիչ ժամանակ է, բայց արդեն մենք տեսնում ենք, թե ինչ արել է, ոչ միայն հանրապետականն է, այդ երեք իշխանությունները ինչ են արել, շատ դրական բաներ են արել, շատ-շատ դրական բաներ, որ այսօր մենք ունենք երկու անկախ երկիր, մեկը դեֆակտո, մեկը եվական բանով, մենք այսօր ունենք բանակ, այդ մեծ բաները, դրանք բոլորը մեր վեճաբանությունները բանը բոլորը անցնելու են, քաղաքական բան, մնացածներ, որ մենք չունենալով պետական ինստիտուտներ, մենք թե դեռևս, հիմա ես ասեմ, արդեն չէ, դեռևս 25 տարեկան ենք, մենք լուրջ ճանապարհ ունենք անցնելու պետականության ամրապնդման, եւ եթե մենք ուզում ենք իրոք մեր երկիրը անկախ, մյուս դառնա, պետք է պետականության, պետության գործիքը ուժեղացնենք։ Եթե դա էլ ենք ուզում, ուրեմն մեր քաղաքական, մեր նման քաղաքական ուժերը պետք է ոչ թե թշնամական, չգիտեմ, հակադիր, փոքր, այսօր ցենց եղավ մեկը հայոց, այնտեղ կարող ապատայի Գիտեք, թիմ ընտրությունները նաև անդրադառնում կողմ, թիմ ընտրությունները տարբերվում են։ Այնտեղ մի անձի, գյուղապետի, գյուղապետի տեխնատի արածը դեռևս հանրապետական կուսակցության արած չի։ Այնտեղ, չգիտեմ, ինչ որ մեկը եթե կաշառք է տալի, դեռևս դա չի նշանակում, որ հանրապետական կուսակցությունն է, թեկուզ ինքը հանրապետական կուսակցության անդամը լինի, որ հանրապետական կուսակցությունն է տալի։ Ես ոչ մի բան չեմ, ամեն ինչ կա։ Ձեր կուսակցության մեջ մեր էլ անելիքներ կա, թերություններ շատ կա, բայց ամեն մի բանավեճի դեր եւ ամփոփում եմ ցենց։ Պետք է այդ տեղում ասել այն ինչ որ ուճուց զբան բանաձևված։ Եթե մենք խորանում ենք այս վիճաբանությունները, մենք չենք կարող ասել, ասենք մեր անդրությանը կամ մենք իրականում
Ցավոք այսօր շատ բանաձևված չստացվեց մեր զրույցը, բայց ամեն դեպքում կանխապ պիտի ասեմ, որ ժամացույցը այլևս չի գործում, որովհետև մենք գերազանցել ենք մեր ժամանակը, բայց խնդրում եմ ներկայացրեք ձեր ամփոփիչ խոսքը, պարոն Ենթիաճյան։ Ես կարծում եմ ճիշտ կնի, որ ես վերջում խոսամ, որպեսզի պարոն Սեմինյան ոչ սկզբի, ոչ էլ վերջի խոսքը իրանը չլինի։ Եթե ընդունում եք։ Դե բայց ես կմիջամ տամ, ոչինչ։ Համեցեք։ Հոկտեմբերի 2-ի ընտրությունները կարծում եմ ստուգատես չի կարող հանդիսանալ, դա ինչպես ասաց դաշնակցության գործընկերը, կարող է շատ մեծ տարբերություն տա, մենք օրինակ ենք ունեցել, որ ասենք ազգային ժողովի ընտրությունները, ենթադրենք ժառանգություն, կուսակցությունը շատ փոքուշ ձայներ է հավաքել, իսկ նախագահական ընտրությունների ժամանակ երբևիցե ամենաշատ ըստ պաշտոնական տվյալների, որոնք ստույգ չեն կարող համարվել, ամենաշատ ձայնն է հավաքվել։ Դե հա, ու փաստացի ստացվում է, որ սա ուղղակի տեղերում ներկայացուցիչներ ունենալն է, սա տեղերում կառույցներ ունենալն է եւ 2017 թվականին պատրաստվել են, բայց համարել, չգիտեմ, զուգահեռներ անցկացնել Գյումրի, ենթադրենք Գյումրիում այս կուսակցությունը այսքան տոկոս հավաքեց, դա նշանակում է, որ համապետականում այսքան կհավաքի, դա սխալ է, որովհետև նախ շատ ժամանակ կա, մոտավորապես 6 ամիս, ինչպես նաև կա նախընտրական ժամանակահատված, որտեղ որ կուսակցությունները կներկայացնեն իրենց ասելիքները եւ շատ բան փոխվում է հենց ընտրությունների այդ հատվածում, այդ նախընտրական ստակեցնեմ, ստուգատես ոչ միայն ուսակցությունների գրանցած արդյունքի առումով, այլև ստուգատես թե ինչ որակի ընտրություններ են լինում։ Գիտեք, որակի համար, տեսեք, ասումա դաշնակցության ներկայացուցիչին ոչ ոք չի կարող գողանալ, նայեք, դաշնակցության ներկայացուցիչին ով ընդդիմությունը պետք է գողանար։ Ինչ արժում դաշնակցության, այսինքն դա ինչ եմ ուզում ասեմ, դա իշխանության խնդիրն է, իշխանությունն է կազմակերպում ընտրությունները եւ իշխանությունն է կրում պատասխանատվություն բոլոր ընտանի համար, ինչ որ տեղ են ունենում ընտրությունների ժամանակ եւ ընտրություններից հետո։ Հանրապետական կուսակցության տեխնացում, որը գումարը բաժանում, այո, բոլոր կուսակցություններում վատերն էլ կան, լավերն էլ կան, բայց ոչ մեկ չի խանգարում այդ հանրապետական կուսակցության տեխնացուին բռնել եւ ըստ օրենքի խստության պատճառ։ Իսկ այս ընթացքում մենք բոլորս գիտենք, հանրապետական։ Ես իրավապահ մարմին չեմ, ես մարդ չեմ։ Իրավապահ մարմին չես, այլ որևիցե մեկը։ Բոլորը բազմաթիվ այս տարիների ընթացքում, բայց ես ձեզ չի խանգարում, չէ, ես ձեզ չի խանգարում անկախ նրանից ինչ եք ասում։ Բազմաթիվ դիմումներ են եղել իրավապահ մարմինների, բոլորը գիտեն, որ գումար է բաժանում, իրավախախտումներ են լինում, այդ մարդիկ վերջերս լավագույն դեպքում 600 000 դրամ դուգանվում եւ դատարանի դահլիճից բաց էին թողնվում։ Այս սա է պատկերը այն ընտրությունների, որը 25 տարի անց անցկացվել է։ Քանի որ 20 վայրկյան է կա, ասեմ, ինչ վերաբերվում է բանակին եւ ձեռքբերումներին, դա կուսակցական, որևիցե կուսակցական ձեռքբերում չի լինի։ Հաղթանակները այն ձեր գրանցած, դա մեր ժողովրդին է, այն տղեկին են, որոնց զոհվել, անկախ նրանից ով է այսօրվա մեր ղեկին եւ 80-ականների զենքով չհաղթեցինք մենք ապրիլյան պատերազմը, մենք հաղթեցինք այն ջայր տղաներով, որոնք այնտեղ կանգնեցին մինչև վերջի կաթիլ։ Շնորհակալություն։ Ձեզ մի վերագրեք դա։ Անուն արդարության բարձ, ոչ, բայց թերությունները ասում ենք բոլորի իշխանությանն են, առավելությունները բոլորին ասեն։ Կներեք, որ առավելությունը։ Դե հիմա ինչ։ Աղքատությունը եւ դատարկվող երկիրը, դա այդ առավելությունը։ Ինչ կարող եք սրան հակադրել, որ մի քանի կայքի թույլ են տալիս։ Մի բան, մի քանի կայքի թույլ են տալիս ժամանակավորապես մի քանի բան ասել, որտեւ ամբողջ մեդիադաշտը իրանք են ղեկավարում եւ միշտ կարող են հանգցնել, հա։ Ձեր մեդիան էլ են իրենք ղեկավարում։ Չէ, մեդիան շատ փոքր մեդիա է եւ որը որ որևիցե բան պետական մակարդակով չի կարող փոխել եւ երբ ուզենան իրանք իրանք հերոստանկերությունը կփակեն։ Ժամանակը թերթի գնումը ով է իրականացնում դա հարաբերակի։ Գնումը։ Այո։ Չգիտեմ, ովան, ես հայկական ժամանակում չեմ աշխատում։ Երևի, ասենք, մամուլի կրպակները, չգիտեմ։ Չէ, ես ընդհանուր առմամբ մամուլում էլ նման հրապարակում եղել, որ Միքայել Մինասյանի կողմից դա սպառումը ապահովում է։ Կներեք, բայց դրա, կներեք դրա ապահով։ Մամուլում նման հրապարակում։ Եթե ձեզ թվում է, եթե ձեզ թվում է 100 դրամանոց հերթով կարելի է 100 դրամանոց այդ գինը մեր գինը չի խառնելեք, ուրիշ ձեր գործընկերներ մեջ մանեկեք, 100 դրամանոցի արժի չէ, 100 դրամը այսքան մի բան արեք, գցեք, որ եսի միջա 100 դրամն էլ ապուկ եւ այտենց 1000-ը 100 դրամը կամ 100000-ը 100 դրամը 100000 դրամով, հենց 100000 դրամով գնբող մարդ գտնեք, տեղյակ պահեք։ Սա ուղղակի անվերջ բանավեճ է, խնդրում եմ վերանալու այս ձեր կոնկրետ ԲՀԿ-ի ականկալիքների մասին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նախ առհասարակ ինչից որ խոսում ենք, բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք եւ ներկայացնում ենք առաջին հերթին Հայաստանի Հանրապետությունը եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք քաղաքական հայացքներ։ Ես չեմ էլ ուզում ինչ որ անվանական ասել,
en ինչ որ տեղի ա ունեցել, ինչ տեսքով որ ես տեսնում եմ, ես դա էլ ներկայացնում եմ, ես իմ կարծիքը ոչ մեկի ոչ պարտադրում եմ, ոչ էլ փաթաթում եմ, շատ լավ գիտեմ իրականությունը, ոնց ա եղել, ովում էդ ինչ կապի մեջ ա, ինչ քանակով են արդում, ինչ քանակով են վաճառում, ինչ պայմանավորվածություններ էլ ունեն, դրա մասին առաջի անգամ էլ չի որ խոսում ենք, քանի որ հավաքվել ենք թիմ ընտրությունների հետ կապված խոսելու, եւ անկախ Հայաստանի Հանրապետությունում ի վերջո պետք ա արձանագրել, որ ամենաբարձրագույն արժեքը պետք ա ի վերջո կարողանանք հասնել նրան, որ արձանագրենք, որ նորմալ ժողովրդավարական քաղաքակիրթ աշխարհին համահունչ եւ ներդաշնակ ընտրություններ ի վերջո տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում, քարոզ արշավի ժամանակահատվածում ինչ ինչ պայմաններով տեխնացուները անհայտանում են, հետո ինքնաբացարք են հայտարարում, ինչ ինչ պայմաններով, չգիտենք այդ փաստերը ոնց ասենք, բայց ինքնասպանության դեպքեր են արձանագրում, որոշ քաղաքական ուժեր այնուամենայնիվ արձանագրում են, որ փող են բաժանել, բայց ոչ մի բան չի փոխվում, ու ասում են՝ միակ ճշմարիտը մենք ենք, ու մենք ենք միակ ընդդիմությունը, միակ պայքարողը, բայց այնուամենայնիվ բան չի փոխվում, իսկ մենք ասում ենք շատ կոնկրետ, անելու են գործնական քայլեր, փոքր հստակ տեղաշարժ ունեցող քայլեր, եւ սկսելու ենք թիմ ընտրությունների, թիմ ընտրություններում մենք փոփոխություններ արդեն իսկ կարողացել ենք արձանագրել, եւ ամսի 2-ին լիահույս ենք, որ կարողանանք երկրում իրոք որակապես փոփոխություններ արձանագրելով ընտրություններ իրականացնել։ Եթե կնկատենք այն անցանկալի դրսևորումները, որոնք որ նախկինում եղել են, բնականաբար օրենքի տարին համահունչ եւ դերդաշտակ մեր գնահատականները կտանք եւ վերաբերմունքն էլ ցույց կտանք։ Ինքս մի քանի վիճակագրական տվյալներ էի հանել ինձ հետ բերել, ինչի մասին ուզում էի հրապարակել եւ ներկայացնել, եւ այս փաստերի շուրջ խոսալ, այնուամենայնիվ մեր խոսակցության եւ քննարկման բովանդակությունը այլ հարթություն եկավ, ես կարծում եմ առաջիկա նաեւ խորհրդարանական ընտրություններին ընդառաջ եւ ընտրությունների նախորդող այդ ժամանակահատվածներում մենք հնարավորություն կունենանք ավելի բաց եւ թափանցիկ խոսել շատ շատ հարցերի եւ հիմնահարցերի հետ կապված։ Մեր արջևում բավականին ժամանակ կա, բայց այն որ թիմ ընտրությունների ամսի 2-ից հետո մենք գլոբալ առումով քաղաքական որպես այդպիսի փորձությունը դա ընտրություններն է, ընտրություն չենք ունենալու միջև խորհրդարանական ընտրությունը, երկրորդ կարծիք չկա, եւ այս ստուգատես եք ուզում, դրեք անունը, փորձություն եք ուզում, դրեք մրցակցություն, ինչ ուզում եք ձևակերպեք այս անունը, ի վերջո դրանից հետո մենք այլ ընտրություն, այլ ընտրության հնարավորություն չունենք, որպեսի քաղաքական ուժերը, կուսակցությունները իրենց գործունակությունը ցույց տան, ոչ թե գործունակություն որպես այդպեսի ցույց տան ընտրություններին մասնակցեն եւ դիմացինի ընտրությունը լեգալացնեն, այլ գնան իրական պայքարի փոփոխությունների ճանապարհով, եւ ժողովուրդը ի վերջո ներկայացնում է իր մտածումը եւ տալիս է այն քաղաքական ուժին կամ այն քաղաքական ուժի անհատներին, ում որ հարգում է, համակրում է կամ վստահում է, սա ի վերջո լինելու ամփոփ պատկերը, եւ գործունակեն այն քաղաքական ուժերը, ովքեր որ ճիշտ ռազմավարություն են գծում, ու դրա մասին բարձրաձայնելով դու կարող ես ձախողել, դա որ շատ բաների մասին չես բարձրաձայնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Այսպիսով այսօրվա մեր զրույցը ըստ էության մեր բանավեճը ստացվեց ոչ այդքան ծրագրային դրույթների ներկայացմամբ, որպեսզի մեզ դիտողները միգուցե լսելով ձեզ կկողմնորոշվեին հոկտեմբերի 2-ին կատարելիք իրենց ընտրության մեջ, ավելի շատ ընթացավ փոխադարձ մեղադրանքների տիրույթում, նաև ես այսօր բավականին հետաքրքիր փաստեր բացահայտեցի, պարզվեց, որ մինչև 2008 թվականը հանրապետականը իշխանություն չի եղել լիարժեք, ինչպես եւ մինչև 2014 թվականը Վարգավաճ Հայաստանը ընդդիմություն է եղել։ Ինչևէ, այսքանով ավարտում ենք մեր այսօր Բանավեճը կազմակերպել էր մեդիա կենտրոնը, որը համակարգում է հանրային լրագրության ակումբը Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, մինչ հանդիպում։